Met Gala 2026-ի ամենակքննարկվող կերպարներից մեկը։ Հնդկաստանի ամենահարուստ ընտանիքի ժառանգորդը՝ Իշա Ամբանի։ Նա կրկին պայթեցրեց կարմիր գորգը, ներկայացնելով իրական կենդանի արվեստ։ Նրա սարին, ստեղծված Գաուրավ Գուպտայի կողմից, իրականում գլուխգործոց էր։ Ավելի քան 1200 ժամ ձեռագործ աշխատանք, 50 պլյուս արհեստավոր, ոգեշնչում հին հնդկական որմնանկարներից։ Կերպարի կենտրոնում ադամանդե կորսետ, 200 պլյուս ադամանդ, 250 պլյուս կարատ, երկու վզնոց, 1000 պլյուս թանկարժեք քար։ Սթայլինգը՝ Անաիտա Շրոֆ Ադաջանիա, իդեան՝ Նիտա Ամբանի։ Հատուկ դետալ՝ հասմիկ ծաղկի նմանությամբ սանրվածք և ամենաոչ սովորական աքսեսուարը՝ մանգոյի տեսքով պայուսակ։ Այս լուքը պարզապես հագուստ չէր, այն մշակույթի, պատմության ու բարձր նորաձևության միաձուլում էր։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։